Դուք դիտում եք առաջին լրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշեղյանը, բարի օր։ Մինչ այդ բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերն իմացեք առաջինը և օգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Հուլիսի 15-ին նախատեսված է վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Եվրամիության խորհրդի նախագահ Շար Միշելի և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ կառավարության նիստում այդ մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Երեկ իդեպ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էր ասել, որ հուլիսի 21-ին Բրյուսելում նախատեսված Փաշինյան-Ալիև հանդիպումը հնարավոր է ավելի շուտ կայանա։ Արդարադատության միջազգային դատարանի պարտադիր իրավական ուժ ունեցող որոշումը հնարավորություն է տալիս խնդրի շուրջ ավելի մեծ միջազգային կոնսոլիդացիա ապահովել Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղում վարվող էթնիկ զտման քաղաքականությանը հակազդելու համար։ Այս առումով չափազանց կարևոր է նաև միջազգային մեխանիզմի շրջանակներում Բաքվի և Ստեփանակերտի միջև երկխոսությունը Լեռնային Ղարաբաղի հայերի անվտանգության և իրավունքների ապահովման օրակարգով։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, երեկ Հայաստանի և Ադրբեջանի սահմանին տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության պետական սահմանի սահմանազատման ու սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի և Ադրբեջանի ու Հայաստանի միջև պետական սահմանի սահմանազատման պետական հանձնաժողովների 4-րդ հանդիպումը, այդ մասին տարածվել է հաղորդագրություն։ Շաբաթ օրը հուլիսի 15-ին Բրյուսելում նախատեսված է իմ հանդիպումը Եվրամիության խորհրդի նախագահի և Ադրբեջանի նախագահի հետ։ Ես հաստատել եմ իմ մասնակցություն այդ հանդիպմանը։ Հույս ունեմ հանդիպման ընթացքում առաջընթաց արձանագրել խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններում։ Նիկոլ Փաշինյանը առադարձել է նաև Լաչինի Միջանսկի արգելափակմանը, հերթական անգամ հայտարարելով, որ այն տեղի ունեցել բացառապես Ադրբեջանի պետական կառույցների գործողությունների պատճառով։ Նույն ապովանդակ որոշումների մեջ որոշակի նյուանսային տարբերություններ կան, որովհետև եթե փետրվարին Ադրբեջանի կառավարությունը ասում էր, թե բնապահպանական ակցիան իր կողմից չի կազմակերպվել և դա քաղաքացիական հասարակության ինքնաբուխ գործողություն է, հիմա նման բան ասելու հնարավորություն չունի, որովհետև հիմա արդեն Լաչինի միջանցքը արգելափակված է Ադրբեջանի բացառապես պետական կառույցների գործողությունների պատճառով։ Եվ հետևաբար արդարադատության միջազգային դատարանի որոշմամբ վերահաստատվում էլ ավելի ամրապնդվում Ադրբեջանի կառավարության պատասխանատվությունը Լեռնային Ղարաբաղում խորացող հումանիտար ճգնաժամի համար։ Ադրբեջանի չակերտավոր բնապահպանական ակտիվությունը այնուամենայնիվ շարունակվում է և հիմա էլ այդ երկիրը փորձում է Հայաստանին բնապահպանական բնույթի մեղադրանքներ ներկայացնել պաշտոնական և ոչ պաշտոնական մակարդակով։ Ընդ որում, սրա համար Ադրբեջանը Հայաստանին վերագրում է հանքավայրեր, որոնք պարզապես գոյություն չունեն։ Բարձրաձայնում է հանգամանքներ, որոնք մտածածին են։ Մատնանշում է որոշումներ, որոնք բոլորովին ուրիշ բանի մասին են։ Հիշատակում է կոնվենցիաներ, որոնք վերաբերելի չեն։ Հայաստանի պետական և մասնավոր հատվածի կազմակերպություններն իհարկե հատ-հատ իցույց են դնում և կշարունակեն իցույց դնել Ադրբեջանի մեղադրանքների մտածածին լինելը, ես միայն անդրադառնամ հետևյալ հանգամանքին. Ելի համասահմանի բնապահպանական քաղաքականության և իրավունքի կենտրոնը հրապարակել է 2022 թվականի աշխարհի էկոլոգիապես ամենամաքուր երկրների վարկանիշային աղյուսակը։ Վարկանիշային աղյուսակը չափում է պետության ձեռքբերումները բնապահպանական վիճակիտակյունից, հիմնվում է բնական պաշարների կառավարման 22 ցուցանիշների և 10 կատեգորիաների վրա, որոնք շրջակա միջավայրի պահպանության հարցերին անդրադառնում են էկոհամագարքի կենսունակության, կենսաբազմազանության պահպանման, կլիմայի փոփոխմանը հակազդելու, բնակության առողջական վիճակի, շրջակա միջավայրի տնտեսական գործունեությամբ ծանրաբեռնվածության տեսակյունից, ինչպես նաև չափում են պետական քաղաքականության արդյունավետությունը բնապահպանության ոլորտում։ Եվ ահա 2022 թվականի վարկանիշում Հայաստանը զբաղեցրել է 56-րդ տեղը, իսկ Ադրբեջանը 104-րդ։
Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, թե Մոսկվան աջակցում է ցանկացած կառուցողական միջնորդությանը, որը կհանգեցնի Բաքվի եւ Երևանի միջև խաղաղությանը։ Խոսելով հուլիսի 15-ին տեղափոխված Փաշինյան-Ալիև-Միշել հանդիպան մասին, Զախարովան հայտարարել է, թե վաղաժամ է որևէ եզրակացություն անելը։ Հուլիսի 12-ին ժամը 21-ից հուլիսի 13-ը ժամը 1-ը Ադրբեջանի զինուժը տարբեր տրամաչափի հրաձգային զենքերից կրակեբացել վերին շորժայում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է Ադրբեջանի տարածած հերթական հաղորդագրությունը, թե իբր 3 ժամը 13:50-ից 17-ը Հայաստանի զինուժի ստորաբաժանումները կրակեմբացել սահմանագոտու արևելյան և հարավարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Արցախի պաշտպանության բանակն էլ հերքել է Ադրբեջանի տարածած տեղեկությունները, թե հայկական ստորաբաժանումները հուլիսի 13-ին ժամը 11:15-ին և ժամը 14:10-ին ամրաշինական աշխատանքներ են կատարել Արցախի Ասկերանի և Քարվաճարի շրջաններում, որոնք իբրև թե կասեցվել են հիշյալ շրջանների օկուպացված տարածքներում տեղակայված ադրբեջանական ստորաբաժանումների կողմից։ Հերթական ապատեղեկատվությունը հերթական անգամ փաստել են Արցախի պաշտպանության նախարարությունից։ Ամտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Միացյալ Նահանգների ազգային հետախուզության տնօրեն Ավրիլ Հենսի հետ, մտքեր են փոխանակել տարածաշրջանային անվտանգային իրավիճակի շուրջ, ինչպես նաև երկկողմ համագործակցության վերաբերյալ։ Գրիգորյանը նաև հանդիպել է միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանտա Փաուերի հետ, մտքեր փոխանակել գործակալության կողմից Հայաստանում իրականացվող ծրագրերի ընթացքի ընդլայնման հեռանկարների շուրջ, ինչի համատեքստում քննարկել են համագործակցության հետագա զարգացման հնարավորությունները ժողովրդավարության և կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում։ Քաղաքակիրթ աշխարհը չպետք է անդորժի նման գործողություններ և արհամարանքը միջազգային քրեական դատարանի հրամանի նկատմամբ, այս մասին Twitter-ում գրել է փոխարտգործնախարար Վահան Կոստանյանը։ Հայաստանն ակնկալում է, որ միջազգային կոմիտեն կօգտագործի իր բոլոր լծակներն ապահովելու միջազգային քրեական դատարանի հրահանգների կատարումը Լաչինի Միջանսկի բացման վերաբերյալ, ինչը կարևոր է Լեռնային Ղարաբաղում հումանիտար աղետը և էթնիկ զտումների քաղաքականությունը կանխելու համար, գրել է նա։ Հայաստանի և Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահները Փարիզում քննարկել են Ադրբեջանում պահվող հայ գերիների անապախ վերադարձի հարցը։ Ալեն Սիմոնյան ու Յայել Բրաուն-Պիվեն խոսել են Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության աջակցության, Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների և անվտանգության երաշխիքների սահմանման մասին։ Լաչինի Միջանսկով Կարմիր Խաչի հնարավորությունը վերականգնելու համար Ստեփանակերտը անհրաժեշտ է համարում միջազգային հանրության ճնշումը։ Արցախի արտգործնախարարությունը հայտնում է, որ խոչընդոտելով մարդասիրական գործունեությունը ներառյալ բժշկական տարհանումները, Ադրբեջանը ոչ միայն անտեսում է միջազգային պարտավորությունները, այլև սրում է Արցախում ստեղծված առանձին ծանր հումանիտար իրավիճակը։ Հայ-թուրքական սահմանին Մարգարեի Մաքսակետի կառուցման աշխատանքներն արդեն սկսվել են կառավարության նիստում ընդունված որոշման նախագծով Մաքսակետի կառուցման կապալարու Արտկոն ընկերությունը Մաքսակետի կառուցման առաջին փուլի շինարարական և մոնտաժային աշխատանքների իրականացման համար արդեն վճարվել է 140 միլիոն դրամ։ Երևանի ավականու հերթական ընտրությունը տեղի կունենա 2023 թվականի սեպտեմբերի 17-ին կառավարության այսօրվա նիստում, այս մասին որոշում է ընդունվել։ Շիրակի մարզի Ախուրյան համանքի ղեկավար Արծրունի Գիթյանն իր լիազորությունները վաղաժամկետ դադարելու վերաբերյալ դիմում հրաժարական է ներկայացրել, որպես պատճառ նշել է առողջական խնդիրները։ Իգիթյանը հոյդա անդամ է, Ախուրյանը ղեկավարում է շուրջ 27 տարի։ Կոռուպցիոն բնույթի բազմաթիվ չարաշահումներ կատարելու մեջ մեղադրվող նախկին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի վերաբերյալ քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է։ Վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ հանձնվել են հսկող դատախազին այն դատարան ուղարկելու միջնորդությամբ։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ նախկին ոստիկանապետը լվացել է հանցավոր ճանապարհով ստացված ընդհանուր շուրջ 2 միլիարդ դրամի գույք։ Իսկ այս ընթացքում բաժանորդագրվեք YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։
Թուրքիայի նախագահ հայտարարել է, թե 2025 թվականին ռուս խաղապահները պետք է հեռանան իր ձևակերպմամբ Ադրբեջանի Ղարաբաղի շրջանից։ Դա է գրված համաձայնագրում, հավատում են, որ Ռուսաստանը կկատարի դրա պահանջը, նշել է Էրդողանը։ Իրանի իսլամական հեղափոխության առաջնորդ Այաթոլլա Սեյեդ Ալի Խամենեի միջազգային հարցերով ավագ խորհրդական Ալի Ակբար Վելայաթին հայտարարել է, որ Իրանը և Ռուսաստանը պետք է զգոն լինեն ՆԱՏՕ-ի դավադրությունների և Հարավկովկասյան տարածաշրջանի ապագայի վերաբերյալ։ Ըստ Վելայաթի, այդ դավադրության նպատակներից է Հայաստանը երկու մասի բաժանելը, Իրանի հետ դեռ Աքեմենյանների ժամանակներից եկած կապը կտրելը։ Այդ դեպքում մենք 15-ի փոխարեն հարևան կլինենք 14 երկրի հետ, կխափանվի Իրանի ազատ կապը Հյուսիսային Կովկասի, Ռուսաստանի և Եվրոպական մարդասամակի հետ, նշել են։ Բաքվում գտնվող Իսրայելի պաշտպանության նախարար Յուավ Գալանտին այսօր ընդունել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, կողմերը գոհնակություն են հայտնել երկկողմ հարաբերությունների, այդվում ռազմատեխնիկական ոլորտում համագործակցության զարգացման կապակցությամբ։ Նախարար Գալանտից առաջ Ադրբեջանը ժամանել Իսրայելի նախագահ, մինչ այդ էլ արտգործ նախարարը, որը հայտարարել էր, թե Իսրայելն ու Ադրբեջանը ընդհանուր դժվարությունների դեմ միասնական և հզոր ճակատ են փնտրում։ Ադրբեջանի նախագահն էլ արդարացրել է ոստիկանական բռնությունները Սոյուդլու գյուղում։ Ալիևը մեղադրել է երկրի բնապահպանության նախարարությանը, նշել, թե կառույցի անփութության պատճառով օտարերկրյան ներդրողները թունավորել են Ադրբեջանի բնությունը։ Միաժամանակ մեղադրել է այն քաղաքացիներին, որոնք ցույցերի ժամանակ քարեր են նետել ոստիկանների ուղղությամբ։ Այսքան էին զարգացումներն այս ժամի համար, գլխավոր իրադարձություններին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։ Չենք մոռանում բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, վերջին լուրերը կիմանաք առաջինը և կօգնեք մեր ձայն ավելի լսելի դարձնել։